Բայց կարծեմ, թե երկու հարցում այս բաժիշ կանել պարտքի համախումբը։ Մեկը Նիկոլ Փաշինյանի հեռացումը բոլոր նախագահների քաղաքական տարբերակներով, մյուս կոնսենսուսը այն է, որ այս համախումբի միացյալ ներկայացում պետք է լինի պարտադրությամբ հասնելը, այլ երկրորդը ճիշտ է, դերևս այդպիսի որոշում չի կարծեք, բայց վստահ եմ, որ այդ երկու հարցում կա համախմբություն, անշուշտ երկրորդ հարցի ճանաչման ծանրահարթային որոշումը դեր կա, բայց գուցե հարցը հաղթանակ է օրդանի միջոցով, իհարկե հանրային ճնշման ճանապարհով, ենք ինքնակառավար կառավարչականի 140 հարցի որոշում։ Հիմա քննարկում է շատ կարծում ես առաջին բաժակը հնարավորություն երկու բոլոր հարցերի պատասխան գտնել, բայց վստահաբար երկու հարցի տպավորություն է, որ մենք ունենք պատկերացում մի Հայաստանի մասին, որտեղ չպիտի լինի Նիկոլ Փաշինյանը ղեկավար և պիտի լինի անցումային ղեկավար Բաղդադ Սրբազանի դեպքում։ Իսկ Նիկոլ Փաշինյանի ես դրա բառը շատ հստակ չի։ Այստեղ ինչ խոսում ենք կառավարություն, եթե մենք չունենանք երկու երկրորդ կաթվածահար եղած Երևան, և այդ կաթվածահար եղած Երևանը հրաշալական չպատահի։ Պարոն Սուրենյան, փաստորեն իշխանապահության հասնելու ես տեսնում եմ դրա երկու-երեք հասուն հասնելու միանգամայն մտքումս ունեմ ճանապարհային քարտեզ և միանգամայն իրականում համարում, եթե մենք ակնհայտ իսկ ինչքան առայն դիվացությունի մեծ լինի, այնքան դիմադրողականությունը Հայաստանի մեծ լինի, այսինքն նաև մենք այդ խնդիրը ունենք։ Ես քաղաքական գործիչ եմ, որ մի ճանապարհով չեմ ուզում կլինի իշմետը, կարվի իշմետը, կլինի հրաշալական բարդը, պետք է արվի այդ ճանապարհով, կլինի մանդատների ծրաշարի մարդությունը, այսքը պետք է պոտարապես բոլոր երեք չորս ճանապարհները, որ կա ակնհայտ, որևէ մեկը չի կարող իրենք աշխատել մի ճանապարհի վրա և դրպան։ Ես ռադիկալ քայլերի չես, ռացիոնալ քայլերի, ձեր միշտ է, թե մեկ ամս 22-ին մեր ճանապարհային քարտեզը կներկայացնենք, բայց եթե ես այստեղ եմ, նշանակում աջակցության շարժումը և մասը, առավել ևս երկու գլխավոր հարցի եթե նույն պատասխան ունենք լուսակցությունը, իրենք իրար հետ տակտիկական կարգեր Նիկոլ Փաշինյանի հեռացում մենք էլ Բաղդադ Սրբազանի դաշտում։ Այդ երկու հարցում համաձայնություն կա, իսկ որ հարցում չկա համաձայնություն կա, այդպեսի հարցում։ Գիտեք, տարբեր մոտեցումներ կան, օրինակ ես կարծում եմ, որ դիտարկելը պետք է լինի նաև Բաղդադի դաշտում։ Իշխող բնակ, եթե իշխող չի առաջացածի, չի առաջանա, բայց առաջանա քաղաքական բաժ։ Հայաստանը ռեսուրս չունի հյուսիսային։